Այն որսյունիքի մարզը ունի բազմակի եզակիության խորհուրդներ գաղտնիք չէ, այդ հարումով փաստարկների փնտրտուրք պետք չէ։ Ասվածի վառ վկայություններից մեկն էլ ֆուտբոլային ձեռքբերումներն են։ Բնականաբար շատ փաստարկներ ակնառու են դառնում մարզկենտրոնի դեպքում։ Դրանցից մեկն էլ Կապանի Գանձասարն է, որը նախ եւ առաջ կապանցու ֆուտբոլային նախասիրությունների եւ մարզաձևի հանդեպ ունեցած յուրահատուկ մոտեցման դրսևորում է։ Թերևս թե նախասիրությունները, թե մոտեցումը ֆուտբոլի հանդեպ մնային երազանք, եթե չլիներ Գանձասար ակումբի նախագահ Մաքսիմ Հակոբյանի բարի կամքը եւ մարզաձևին աջակցելու նախանձախնդիր ցանկությունը։ Ֆուտբոլը թանկ հաճույք է, բայց Մաքսիմ Հակոբյանը ոչ միայն պարզապես ֆուտբոլը կապանում ունենալու խնդիր է դրել, այլ նաև որ մեր թիմը պետք է լինի նվազագույնը առաջատարների ցուցակում։ Առաջադրանքը իրականացնելու հարցում անուրանալի է ակումբի գործադիր տնօրեն Վլադիկ Արաքելյանի դերը։ Արդյունքում Կապանի Գանձասարը երրորդ անգամ նվաճեց բրոնզե մեդալ, ու արդեն կապանցին սա համարում է նվազագույն պահանջ եւ ուզում է ավելին։ Խնդիրը նաեւ ակումբի նախագահ Մաքսիմ Հակոբյանի ուշադրության կենտրոնում է, որը առաջընթացի համար կարևորում է թե մարզաձևի զարգացման պայմանների ապահովումը, թե թիմը տեղացի ֆուտբոլիստներով համալրելը։ Այս առումով անցյալ օրերը իրադարձային էին Կապանի Գանձասարի համար։ Մայիսի 18-ը կապանցիների եւ մասնավորապես Գանձասարի ֆուտբոլային ակումբի համար նշանավորվեց արհեստական խոտածածկով խաղադաշտի բացման արարողությամբ։ Այն վերջին սերնդի խոտածածկով ժամանակակից խաղադաշտ է, որը իր տեսակի մեջ երրորդն է ֆուտբոլի ակադեմիայի եւ բանանցի արհեստական խոտածածկով մարզադաշտերից հետո։ Մարզադաշտի կառուցման շինաշխատանքները սկսվել էին 2010 թվականի ապրիլից։ Այսօր արդեն այն պատրաստ է շահագործման։ Ներկա էին քաղաքային ու մարզային իշխանությունների ներկայացուցիչներ, կային հյուրեր մայրաքաղաքից, նաև արտասահմանից։ Նոր մարզադաշտի բացման կարմիր ժապավենը կտրեց Զանգեզորի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրեն Գանձասար ֆուտբոլային ակումբի հովանավոր Մաքսիմ Հակոբյանը եւ Հայաստանի Հանրապետությունում Բրազիլիայի դեսպանը։ Նոր մարզադաշտին կից կառուցվել է ևս երկու փոքր մարզադաշտ։ Ասել է, թե կապանում ֆուտբոլը զարգացնելու ուսումնավարժանքները լիարժեք կազմակերպելու լավ հնարավորություններ են ստեղծվել։ Հովանավոր Մաքսիմ Հակոբյանը հույս հայտնեց, որ նոր ժամանակակից խաղադաշտը կապահովի կապանյան ֆուտբոլի առաջընթացը։ Այսօր մենք մասնակցում ենք մի առողջության, որը հնարավորություն է տալու այս հետ կապանի ինչու չէ նաև մարզի պատանիներին, ֆուտբոլի սիրահարներին և ընդհանուր մեր բնակչությանը իրենց ժամանցը անցկացնելու այս գեղեցիկ գեղապեսիլ վայրում։ Կառուցված է երեք մարզադաշտ վերջին մի քանի տարիների ընթացքում և ինչու չէ կարող ենք կապարտության ասել, որ այսօր կապանում արհեստական ֆուտբոլի դաշտն է կառուցված, որը տարվա բոլոր ժամանակներին, եղանակներին հնարավորություն կտա մեր սիրելի երեխաներին, մեր պատանիներին, մեր ֆուտբոլիստներին այստեղ պարապելու։ Դա շատ լավ հաջողություն է, մեծ հաջողություն է մեր կապանցիներիս համար, բոլորիս համար։ Ես ուզում եմ բոլորին շնորհավորել։ Շնորհավորել եմ ասել, որ սիրելի կապանցիներ, կապանը միշտ էլ ֆուտբոլի համար եղել է լավ միջավայր է եղել։ Մենք շատ լավ հայտնի ֆուտբոլիստներ ենք ունեցել այստեղ տարիներ առաջ մեր հարչակավոր ֆուտբոլային ակումբը Արարատը ի Արարատ 73-ը բավականին ֆուտբոլիստներ այստեղ դպրոցն անցել։ Մենք մեծ հպարտության մեջ խոսում ենք մեր սիրելի հայրենակից Գրիգոր Հոբացյանի մասին, որ այսօր էլ այստեղ է և մեր ակումբի
պատվավոր անդամն ու մշտական մեր խորհրդատունը մասնակիցը։ Եվ ես հենց պետք է այդ հարգարժան պատվարժան մարդու առաջ խոստանամ, ասեմ, որ սիրելի կապանցներ, այն ինչ դուք տեսնում եք, մեր բռնած գործի առաջին քայլերն են։ Մենք այստեղ պետք է հզոր ակումբ ունենանք, բոլոր մյուս կարուսներով, մենք պետք է ստեղծենք այնպիսի պայմաններ, որ իրոք դրսից եկած նույնիսկ ինչու՞ չէ նաև ժամանակին հնարավորություն ստեղծեք, որ միջազգային մրցումներ են անցկացրվեն այստեղ։ Բացման արարողությանը ներկա մարզպետ Սուրիկ Խաչատրյանը շնորհակալություն հայտնեց պարոն Հակոբյանին մատուցած նվերի համար։ Այսպիսի նվեր պարգևել Կապանին, Սյունիքին, կարծում եմ, դա մեր բոլորիս շնորհակալությունը անկեղծ պետք է հաղենք պարոն Հակոբյանին։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն ձեզ։ Ուրեմն հոգսաշատ մի մարդ, որ տարբեր բնագավառները ունի շատ մեծ հոգսեր, եւ այսօր ինքը սպորտից անտարբեր չի մնում։ Ես կարծում եմ, սիրելի բարեկամներ, սա մեզ բոլորիս մի շատ մեծ նվեր է, այդ մեր պատարիներից սկսած մինչև մեր երիտասարդներ եւ մինչև մեր գանձասար ֆուտբոլային ակումբը։ Ուրեմն մենք եւս մի, այսպես ասած, սպորտ հրապարակ ունեցանք, որ մեր երեխաներին փողոցից կտրենք, եւ նրանց համար սա առողջության, այսպես ասած, միջոց է, եւ դաստիարակության միջոց է, եւ բարիության եւ ճիշտ ապրելու միջոց է։ Ես ուզում եմ շնորհավորենք բոլորիս, շնորհակալություն ասենք պարոն Հակոբյանին, ողջունենք գանձասար ակումբին։ Հայաստանի Հանրապետությունում Բրազիլիայի դեսպան Խավիեր Ռենատոն շնորհավորեց ու իր գնահատականը տվեց ժամանակակից չափորոշիչներին համապատասխան խաղադաշտի վերաբերյալ։ Դուք շատ երջանիկ եք դաշտը բացելու առումով։ Դեսպան անցկացրել է 10 օր Երևանում, Հայաստանում, եւ սա ամենաերջանիկ օրն է իր բոլոր օրերից։ Իր հիշողության մեջ կմնա, որ ինքը կարողացավ բացման արարողությանը մասնակցել։ Նոր խաղադաշտում առաջինը խաղարկելու պատիվը տրվեց ակումբի կրտսեր ֆուտբոլիստներին, իսկ լեգենդար ֆուտբոլիստ կապանցի Գրիգոր Համբարձումյանին տրվեց գնդակը առաջինը խաղարկելու իրավունքը։ Ապա ներկաները շարժվեցին Կապանի մարզադաշտ հետևելու Հայաստանի առաջնության այս տարվա վերջին 42-րդ տուրի գանձասար Միկա հանդիպմանը։ Մինչ այս 41-րդ տուրում արդեն իսկ պարզ դարձավ, որ Կապանի գանձասարը այս առաջնության բրոնզե մեդալակիրն է։ Չնայած դրան, դաշտի տերերը լրջորեն էին տրամադրված պայքարին և երկրպագուների համար փորձել էին մարզական տոն կազմակերպել։ Հենց խաղի սկզբից գանձասարի մարզիկները ճնշում գործադրեցին Միկայի պաշտպանության վրա առաջին խաղակեսում, բրազիլացի Դուբալայի փոխանցումից հետո Նարեկ Բեգլարյանը առաջ մղեց գնդակը և այն հայտնվեց Միկայի դարպասում։ Սա հանդիպման միակ գնդակն էր, հետագա պայքարում ևս առավելությունը դաշտի տերերին էր, սակայն առանց գոլերի։ Վերջին տուրի հանդիպումը մարզական առումով նշանակություն չուներ, քանի որ երկու թիմերն էլ իրենց համար ապահովել են մրցանակային տեղեր և իրավունք են ստացել հանդես գալու Եվրոպայի լիգայի խաղարկությունում։ Այսպիսով 2012-13 թվականների առաջնության մրցանակակիրներն են առաջին տեղում Գյումրիի Շիրակը, երկրորդ տեղում Երևանի Միկան, երրորդ տեղում Կապանի Գանձասարը։ Իդեպ Գյումրիի Շիրակին կրկին առաջնության չեմպիոնի տիտղոսը հաջողվեց նվաճել 14 տարվա ընդմիջումից հետո, իսկ Կապանի Գանձասարը երկրորդ տարին անընդմեջ հնարավորություն ստացավ ուժերը փորձել Եվրոպայի լիգայում։ Հանդիպման ավարտին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի փոխնախագահ Աշոտ Մանուկյանը պարգևատրեց թիմերին արծաթե մեդալներով Միկային, բրոնզե մեդալներով Գանձասարին։ Համապատասխան մեդալներով պարգևատրվեցին նաև թիմերի մարզիչներն ու հովանավորները։ Խրախուսական պարգևներ եղան նաև Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի տնօրեն Մաքսիմ Հակոբյանի և մարզպետ Սուրիկ Խաչատրյանի կողմից։ Իդեպ, այս տարի լրանում է Գանձասար ֆուտբոլային ակումբի գործունեության տասնամյակը։ Թիմի հովանավոր Մաքսիմ Հակոբյանը լավատեսորեն է տրամադրված և վստահ է, որ 10 տարի անց ակումբում և ընդհանրապես հայկական ֆուտբոլում զգալի հաջողություններ են արձանագրվելու։ Նա նաև խոսեց հետագա ծրագրերի մասին։ Մենք բավականին լուրջ ծրագրեր ունենք, հատկապես մարզադաշտերի հետ կապված, արդեն ինչպես դուք տեսաք, երևի այսօր մենք ունենք 4 մարզադաշտ, այս կենտրոնական գլխավոր մարզադաշտի հետ,
նոր կառուցված 3 մարզադաշտ ունենք, որը որ դեռ կառուցապատման բավականին լուրջ խնդիրներ ունի, ծրագրեր ունի, այդ բոլորը լինելու են առաջի հերթին, մենք դա պետք է ավարտին հասցնենք, մենք կապանի դաշտը, լավագույն դաշտը ունենք, մենք մարզադաշտային, մենք պետք է նա կառուցապատելով այնպիսի վիճակի հասցնենք, որ նույնիսկ միջազգային Մեր եւ հայկական ֆուտբոլի զարգացման մեջ առաջին ինչու՞ նաեւ այդին հայկական ֆուտբոլի մեջ դանդաղ հաջողություն։ Մարզպետ Սուրիկ Խաչատրյանը 10 տարիներ է թիմի համար համարում է փորձաշրջան։ Ցանկացած հաղթանակ տպավորիչ է։ Ուրեմն հաղթանակները տպավորիչ են ոչ միայն հաղթանակներով, այլ նաև ժողովրդի համար, հանդիսատեսի համար, ֆուտբոլասերների համար։ Ուրեմն Կապանում ֆուտբոլը երրորդտեղ քիչ անընդհատ է։ Որովհետև Կապանը հենց ինքը ֆուտբոլային քաղաք է։ Սովետական միության մեծ ֆուտբոլին Կապանը տվել է շատ լուրջ ֆուտբոլիստներ, Արարատ, այսպես ասած, Կապանում մկրտված, Կապանում սկիզբ առած շատ մեծ ֆուտբոլիստներ են տեղափոխվել Կապանից Արարատում խաղացել։ Իսկ այսօր այսպես գանձազարդ, գանձասար թիմի գոյությունը Կապանի և ընդհանրապես Սյունիքի համար շատ կարևոր է։ Բայց պետք է փորձենք անել այնպես, որ այսուհետ երրորդ տեղի մասին չմտածեն, մշտապես մտածեն առաջին տեղի մասին։ Հնարավոր է 10 տարիների Կապանության, կարծում եմ, մեր ֆուտբոլիստները գիտակցում են, որ իրենք նաև պատասխանատվություն ունեն սովետական մեծ ֆուտբոլի մասնակից, այսինքն խաղացող կապանցիների առջև, և այս տասնամյակը պետք է դառնա իրենց համար փորձաշրջան, որ այսուհետ իրենք ավելի բարձր մակարդակ ցուցաբերեն, և ինչու՞ չէ, նաև Հայաստանի հավաքականից կարողանան խաղալ։ Առաջնության ընթացքում թիմը հաջող է հանդես եկել, ինչը գոհացնում է ակումբի տնօրեն Վլադիկ Արաքելյանին։ Երջանկություն էր մեզ համար, քաղաքում են նոր մազիդաշտի պատժաներ, ամենառաջի հաջողություն դարձավ։ Բոլորը չեն գնա դարավից, ինչպես մեր այս ծառայել ապահովել ցնական տեղավորվածային, ինչպես շուտ մի քանի ամիս առաջ ասել են, որ թիմը պետք է պայքարի ընդունում ցնական տեղավորվածային և լիգա խաղալու։ Կատարվեց մեր պահանջարկը, ինձ գոհեմ ամեն ինչ։ Պատրաստվում են լիգան, մինչև ամսը 10-ը, ամսը 1-ը հարձակում, ամսը 10-ը Հայաստանում, այնտեղ տեսում հազում են և խաղել մինչև ամսը 4-ը։ Հաջողություններ, առնվազն պայքարել մեր թուրքը, մեր կուրացնել հաջողությամբ։ Հուսով ենք, որ հաջորդ տարի ավելի հաջող։ Ինչ վերաբերում է նորակառույց խաղադաշտերին, նշենք, որ այնտեղ շինաշխատանքները դեռ շարունակվելու են։ Նախատեսվում է կառուցել 2000-ից 2500 նստատեղով տրիբունա, հանդերձարաններ։ Խաղադաշտի հարևանությամբ ընթանում է նաև ֆուտբոլի ակադեմիայի մասնաշենքի շինարարությունը։Յուրաքանչյուր ակադեմի հայ մարդ պետք է պարտանա մեր բանակով, պետք է հարգենք մեր բանակին, պետք է սիրենք բանակին, պետք է միշտ ուշադրության կենտրոն ունի, հարգենք և սիրենք մեր պարապանց ազատամարտիկներին, ազատամարտիկների հենքի վրա էր, որ ստեղծվեց մեր բանակը, և այսօր հպարտանում ենք դրանով։ Thank you.
Իվորդուն ավելի շատ է հայրույմ, ավելի շատ է գորգորում, այստեղ է։ Երեխաների մարդիկ ցանկանում են մի քիչ հեռու պահին, ոնց թե աչքը տլույս։